զույգ արեկակներ բալետային ներկայացումը կարելի է անվանել պատում, ըստ Գրիգոր Նարեկացու մատյան ողբերգության Նարեկով ոգեշնչված դեռ 40 տարի առաջ է ներկայացման լիբրետոյի եւ բեմադրության հեղինակ Ռուդոլֆ Խարատյանը հղացել այս համարձակ ձեռնարկը, այն իրագործվեց մեր օրերում։ Բեմադրությունը լրիվ պատրաստ էր, բայց այնպես պատահեց, որ ներկայացումը չգնաց, ամբողջովին պատրաստ էր։ Հետո ես հասկացա, որ ես պատրաստ չէի, այսինքն ես պատրաստ չէի ճշգրիտ, ոչ թե ճշգրիտ, այլ լիովին ցույց տայի ներկայացու աշխարհը։ Բալետը Նարեկացու Մատյանի միջոցով ու օրինակով պատմում է հայերի մասին, ներկայացման զույգ արեգակներ անվանումը հենց Նարեկացու Մատյանից վերցված երկտողից է, 30-րդ գլխի 2-րդ մասից, զույգ արեգակներ երկու ծագերից, մեկը Խավարի, մյուսը Կիզման։ Բեմադրության հեղինակը բացահայտում է հայ միջնադարյան նշանավոր պոեմի գաղտնիքներն ու փիլիսոփայական, երբեմն նաև էզոթերիկ գաղափարները, դրանք նրա կարծիքով ամբողջացնում են հայոց ոգին։ Ռուդոլֆ Խարատյանը բացի Նարեկացուց փոքրինչ պայմանականորեն ընտրել է ևս 3 կենտրոնական կերպար։ Բեմում միևնույն ժամանակի ու տարածության մեջ մեկտեղվում են Նարեկացին, Թորոս Ռոսլինը, Արշիլ Գորկին և Պատմիչը, հավաքական մի կերպար, որ էպիզոդիկ հայտնություններով կոչված է կապելու հավերժության շրջափուլերը։ Սյուժետային հստակ գիծ չկա, բայց կան զարգացումներ, որոնց միջոցով հեղինակն ուզում է ցուցադրել հայոց ինքնությունը մի ընդհանուր հավիտենական ժամանակի մեջ, որտեղ հայերը ստեղծել ու ձևավորել են ներկայանալի արժեքներ։ Իրան ներսում ինքը զարգացումներ ունի, հետևյալ զարգացումներ, ասենք Նարեկացին հանդիպում է Արշիլ Գորկուն, որ դա հնարին էր ֆիզիկական դաշտի վրա, բայց հոգևորում, երբ որ դու դուրս ես բերի հավերժության մեջ, իրենք իհարկե հանդիպել են ու հանդիպում են ու միգուցե անընդհատ շփվում են, որտեպ ինձ համար Նարեկացին դա հայ ժողովրդի կապն է ասու հետ, իսկ այդ կապը անընդհատ պետք է լինի, որ մենք կարողանանք այսպես ասած հոգևոր սնունդ ստանանք։ Մենք այսօր փարկասուր ոնցոր թե կարողանում ենք մեր ֆիզիկական սահմանները պահենք, մի շատ կարճատված մենք կորցրել ենք մեր հոգևոր սահմանները, հիմա ինձ թվում է այս ներկայացումով ես ուզում եմ վերականգնեմ այն հինեն հզորությունը։ Զույգ արեգակներ բալետում հայկական էությունը հիմնականում մատուցված է սիմվոլիկ էլեմենտների միջոցով, դրանք բավական ցայտուն են հատկապես բեմի և զգեստների ձևավորման մեջ։ Ներկայացման նկարիչը Աստղիկ Ստեփանյանն է։ Պարային տեսարանները կարծես նկարի կամ ավելի ճիշտ հոգևոր եկեղեցական որմնանկարի դինամիկա ունեն։ Պարողները հին աշխարհի բարելիեֆների կանոնական կեցվածքներ են ընդունում 4-րդից մինչև 21-րդ դարի հայ կոմպոզիտորների երաժշտության ուղեկցությամբ՝ Մաշտոցյան Շարականներ, Նարեկացու Տաղեր, Արամ Խաչատրյան, Առնո Բաբաջանյան, Ավետ Տերտերյան ժամանակակիցներից, Ալան Հովանես և Աշոտ Արյան։ Ամբողջ ներկայացման մեջ դասական բալետից մինչև ժամանակակից մոդեռն հիփ-հոփ էլեմենտները մնացել է ամբողջ բալետի մեջ։ Բալետը սկսվում է հին հայկական ծեսերից, հետանոր շրջանից և գալիս է մինչև մեր օրերը, բայց ուզեի ցանկությունս նա եղել, որ հավերժություն ցույց տանք, այսինքն ոչ թե ուղղաբան հորիզոնական գիծ, այլ մի գիծ, որը գալիս է, ավարտվում է և նորից նոր փուլ է սկսվում, այսինքն սպիրալի գաղափարն է, այնպես ինչպես տիեզերքը կառուցված է։ Ռուդոլֆ Խարատյանի բազմամյա նախագծին մասնակցում են հայկական թատերախումբը և արտասահմանցի հրավիրյալ արտիստներ։ Բալետային ներկայացման 6 առաջնախաղի համար գլխավոր դերակատարներ են հրավիրվել Վաշինգտոնից ու Շտուտգարտից, կան պարողներ Ճապոնիայից, Ֆրանսիայից, Հունաստանից ու Իսրայելից։ Նարեկացուն մարմնավորող Արման Զազյանը արդեն 11 թատերաշրջան Շտուտգարտ բալեի հետ է աշխատում։ Երիտասարդ մենակատարի բազմազան խաղացանկում Նարեկացու դերը առանձնակի տեղ ունի։
հեշտ կերպար չի։ Մինչև այսօր, մինչև վերջիորն էլ ինչ-որ գտնում էինք բաներ, որոշում էինք, բայց այս դերը միշտ կարելի է ավելի լավացնել, մինչև գագաթնակետ, սրան գագաթնակետ չկա, միշտ կարելի է ավելի լավացնել։ Հայկական թատերախմբի մենապարող Գարեգին Բաբելյանը կերպավորել է նկարիչ Արշիլ Գորկուն։ Նրա համար ողբերգական ճակատագիր ունեցող Գորկու կերպարը ամենածանր դերերից է։ Մենք ունենք մի տեսարան, երբ Արշիլ Գորկին նկարում է մոր կերպարը, այդ հաշատ հայտնի նկար ինքը, և իր մոր հետ պարում է մի փոքրիկ զուգապար, որը և իր հիշողություններն են Հայաստանի հետ կապված, և իր ապագան է փորձում տեսնել, և ընդհանրապես մայր որպես սուրբ, և նաև որպես հայրենիք. Այս համակցությունն է, որը ես ասում եմ բավականին բարդ էր ինձ համար հասկանալը, որովհետև երբեք նման լուրջ կերպար դեռ չեմ առնվորել։ Հայաստանյան երկու ներկայացումից հետո կլինեն արտասահմանյան հյուրախաղեր։ Զույգարեգակներ ներկայացումը Ռուդոլֆ Խարատյանը պատրաստվում է ներկայացնել միջազգային բեմերում։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։